Հանունհոր և Օրդվո և Հոգու Սրտո, ամեն։ Անցանք մենք հրի և ջրի միջով, և մեզ հանեցիր հանգիստ։ Այսպես է ասում Սաղմոսերգու Դավիթը իր Սաղմոսներում, և այս խոսքերը խիստ պատշաճում են այսօրվա տոնելի Սուրբերի հիշատակի հետ։ Եվ Սուրբ Գրիգոր Տաթևացին, մեր Սուրբ Եռամեծ Վարդապետն ասում է, որ երբ մենք տոնախմբում ենք Սուրբ Նահատակների հիշատակը, նրանք մեզ բարեխոս են, աղոթակից են, որտև կարծես մեր պաղատանքներով, մեր աղաչանքներով, նրանց միջնորդությամբ ու բարեխոսությամբ բացվում են երկնքի դռները, և Աստվածային շնորներ ու պարգևներ են հեղվում երկնքից, և հենց իրենց տոնի հիշատակության, իրենց անվան պատարակումով, որտև այսօր մենք Սուրբ 40 մանկանց հիշատակին պատարակ ենք մատուցում, և նրանք էլ մեզ համար միշնորդ ու բարեխոս են։ Եվ սքանչելի է հիշատակը Սուրբերի, որովհետև եվ մենք նրանց հիշատակում ենք, նրանք համարձակություն են գտնում մեզ համարը բարեխոսցելու։ Նրանց համարձակությունը Աստուծո առջև միշնորդության ավելի մեծ է, ավելի զորեղ է, քան մեր աղոթքները։ Ուստի մեր աղոթքները նրանց աջակցության ու զորակցության կարիք ունեն։ Մենք պետք է խնդրենք և իրենց անունով խունք մատուցենք, աղոթք անենք, պատարակ մատուցենք, որպեսզի իրենք էլ միշնորդ են ու բարեխոս են մեզ համար։ 40 էին Սուրբ Մանկունք, որ երիտասարդներ են, զինվորներ, զորավարներ, և նրանց գլխավորներ Կանդիտոս անունով մի բարեպաշտ մարդ, որ ապրում էին Սեբաստիայում։ Դեկղեցյանոս Հալածիչ Հեթանոս կայսեր հրովարտակը հրճակվեց քրիստոնյաներին վերացնելու, սպանելու։ Եվ ահա նրանք ընդդիմացան կայսեր հրամանին, որովհետև պատշաճ չէր և արդար չէր երկրի առաքինի բարեպաշտ քաղաքացիներին հալածել, սպանել ու վերացնել։ Չընդունեցին առաջարկը կուրքերին մատուցելու, ատյան կանչվեցին և ստիպում էին այն ուրանալ Քրիստոսին, բայց նրանք չուրացան իրենց հավատքը և ասացին, այսքան ժամանակ երկրավոր թագավորներին ենք ծառայել, այժմ եկել է պահը, որ երկնավոր թագավորի զինվորները պետք է լինենք, այլևս մենք երկնքի ճամփորդ ենք, այս աշխարհում ոչինչ չունենք, և այս խոսքերի վրա սկսեցին քարեր նետել Սուրբերին, և նրանց նետած քարերը վերադառնում էին իրենց վրա և ջախջախում էին Հեթանոսների գլուխները։ Ի վերջո գանակոծեցին և բանտ նետեցին, և հանց այդ գիշեր բանտում Քրիստոս սքանչելի տեսիլքով երևաց նրանց և ասաց. «Զորացեք իմ ծառաներ, իմ եղբայրներ, որովհետև դուք հաղթելու եք թշնամու, և շուտով պետք է հասնեք երկնքի արքայություն, և Սուրբերի հետ ու ինձ հետ պետք է միավորվեք»։ Եվ այս տեսելքից քաջալերված, ոգևորված, ոգեպնդված, հաջորդ օրը կրկին ացիան կանգնեցին և անհողդող կերպով դավանեցին Քրիստոսին Հեթանոս կայսեր բռնակալների աչքով։ Ի վերջո որոշեցին նրանց նահատակել, բայց տարբեր էր նահատակության կերպը, քան բոլոր մյուս սուրբերին ու վկաներին։ Ձմեր էր ժամանակը, և Սեբաստիայի լճակը սառել էր, և ահա սուրբերին գցեցին Սեբաստիայի լճակը, և գիշերն էլ սառուցը ավելի սաստկացավ, և նրանց մարմինները սկսեցին ճաքել, ու արյամբ ներկվեց Սեբաստիայի լճակը, բայց միմյանց ոգևորում են, ոգեպնդում, որպեսզի չուրանան Քրիստոսին, և չար թշնամին էլ գայթակղեցնելու համար Սուրբերին ափին բաղնիք էր պատրաստել, որպեսզի եթե մեկը հանկարծակի չդիմանա այդ չարչարանքներին, թողնի լճակը գա մտնի բաղնիք, իբրև թե տաքանալու, իբրև թե ջերմանալու։ Պահապաններ են նշանակված Սուրբերին լճակի ափին, որպեսզի հետևեն, որ հանկարծակի որևէ մեկը լճակից դուրս չգա։ Եվ ահա
այս 40 մանկանցից զինվորներից մեկը չդիմանալով այդ սաստիկ սառնամանիքին դուրս է գալիս լճակից եւ մտում բաղնիկ իբրև թե տաքանա, բայց սառն ու տաքը միասին չդիմանալով ավանդում է հոգին եւ այսպես զրկում է թե երկրավոր կյանքից եւ թե հանդերձյալ երկնային արքայությունից եւ սուրբերը աղոթում էին իրենց դասի միջից ընկած այդ մեկ մարդու համար, մեկ զինվորի համար եւ խնդրում էին Տիրոջը, որպեսզի իրենց թիվը 40 կատարյալ թիվը լրացնի մեկ ուրիշով, որպեսզի պակաս չլինի նրանց սուրբ թիվը։ Եվ Աստված, որի սուրբերի ու արդարների ու պաղատանքն ու աղաչանքը լսում է, կատարեց նրանց խնդրանք։ Այդ գիշեր մի սքանչելի տեսիլք եղավ, երկինքը բացվեց, ձմեռային այդ երանակը դարձավ ամառ, որտև արեգակից առավել Քրիստոսի ճառագայթների լույսը իջավ լճակի վրա եւ ջերմացնեց նրանց, եւ երկնքից 40 լուսեպսակներ իջան, 39-ը հանգչեցին սուրբերի գլուխներին, բայց 40-րդը մնաց օդում, որովհետև դուրս էր եկել 40-րդը։ Եվ այդպես պահակներից մեկը, որ արթուն էր, տեսնելով այդ սքանչերի տեսիրքը, մտավ լճակը եւ ասաց, ես էլ եմ քրիստոնյա, ու անմիջապես 40-րդ լուսեպսակ նանեղնակը իջավ ու հանգչեց այս հեթանոս զինվորի գլխին, եւ սա էլ միացավ սուրբերի ու նահատակների հետ։ Առավոտյան այլևս մահացել էին սուրբերը, եւ լճակից դուրս հանեցին նրանց անշնչացած մարմինները, նրանցից կրծերագույնը դեռևս չէր մահացել, եւ զինվորները խղճալով նրան ասացին, թողնենք, թող ապրի, գոնե փրկվի, որտեւ ամենափոքրն էր։ Բարձեցին սուրբերի մարմինները կարքերի վրա եւ տարան որպեսի այրեն, որտեւ գիտեր Դիոկլետիանոս կայսրը, որ սուրբերի ու նահատակների մարմիններն աշխարհները հետագայում դառնում են պաշտամունքի առարկա, եւ կատարվեց Սամոսերգոյի խոսքերը, թե մենք անցանք ջրի եւ հրի միջով, ջրով այրվեցին ու փորձվեցին, այսօր եւս կրակով պետք է այրվեն ու փորձվեն։ Եվ կրծերագույնը, որ լճակի ափին ընկած էր, պատում ու խնդրում էր, որպեսզի Տերը իրեն չհեռացնի իր ընկերակիցներից, եւ մայրն էլ նույնն էր ուզում, այդ զինվորի մայրը եկավ, գրկեց իր որդուն, տարավ, դրեց կարքի վրա միավորելու 40 զինվորների հետ, որպեսզի իր որդին ևս չզրկվի երկնքի արքայության մարտիրոսության պսակից, որքան սքանչելի քաջություն եւ որքան գեղեցիկ իմաստություն մայրական, որ իր որդու նահատակվելը ավելի մեծ էր համարում, քան մնալը այս աշխարում եւ շարունակելու երկրավոր կյանք։ Եվ այդպես իմաստուն մոր քայլով կրծերագույն զինվորի խնդրակն ու պաղատանքը լսեց, եւ Աստված միավորեց այդ զինվորին ևս 39 զինվորների հետ, եւ լրացավ 40 թիվը։ Երկրորդ անգամ փորձություն էր պակասելու 40-յակի թիվը, բայց չպակասեց Տիրոջ ողորմությամբ։ Եվ այդպես տարան ու այրեցին սուրբերի մարմինները, եւ բայց նրանց նշխարները, ինչքան էլ որ այրեն, հավաքվեցին մի վայրում Աստվածային նախախնությամբ, եւ տեսիլք էլ տեսավ Սեբաստիայի եպիսկոպոսը, թե սուրբերի նշխարները այսինչ վայրում են հավաքված, զետեղված, բերեցին, հավաքեցին, ամփոփեցին, հուղարկավորեցին, եւ հետագայում սքանչելի եկեղեցիկ առացին սուրբեթի մարտիրոսների վկաների նշխարների վրա։ Եվ այսօր հայոց երկիրը հայ եկեղեցին պանծացնում է սուրբ 40 մանկանց հիշատակը։ Մենք ունենք բազմաթիվ վայրերում սուրբ 40 մանկանց անունով եկեղեցիներ, նրանց նշխարներից պահպանվում են մեր հայոց հողի վրա, նրանց անունով շարականներ ու հոգևոր երգեր ենք մենք գրել
ու մեծ պահքի այս շաբաթ օրը անխափան կերպով կատարում ենք Սուրբ 40 մանկանց հիշատակը։ Ուստի Սուրբ 40 զինվորները մեզ համար թող բարեխոս լինեն, որպեսզի մենք էլ քրիստոնյաբար ապրենք և արդարությամբ պսակենք մեր կյանքը։ Ամեն։